Սենք ձեշտի պրիվետ ան զիմզիմով է։ Բա ուր ես։ Կամերաները առավոտից իրիկուն ավելանում է։ Առավոտից իրիկուն։ Այ ես ասեմ, առն իրանց բախտից է զենք ստանան ինձնից։ Լիշտի ինձնից իմ ընտանիքից։ Անձին դրեք ժողովուրդ ջան, ես էլ սկսեմ լավ ապրել։ Ես էսի ստորագրում եմ, բայց вообще հույս էլ չունեմ, որ ես ինձ կարող եմ մի բան որոշում անել։ Բայց ջալողների համար է էսի։ Ասում եք ինչ կարանք անենք։ Լավ էլ հույս Գեր։ Ախպոր ասա, խոսում ա, դեմ ես կային։ Մեռանք ավտո ջարդելով։ Ո՞վ է դրա տերը։ Ո՞վ է դրա տերը։ Եթե ես օրական 10,000 փող եմ անում, 20,000 ավտոյի ծախս եմ անում, որտեղ անիվա տրաքում, անվա հեծ է տրաքում, էսա, էնա, չանում է։ Բայց առաջ եկեք նոր խոսացեք, չի երևում։ Առաջ եկեք նոր խոսացեք, էլի։ Միլիոններով այդ ամեն ինչը հավելավճարն է ստացած։ Իբրև թե լավ են աշխատել։ Նստած Ախպեր, ուզում եք առաջ կանչենք, նորմալ կարանանք նկարել։ Ժողովրդի հետ են անում։ Որը 3 տարի պայքար Հարազատ։ Նախորդ Դեմն է, էլի, թող մի քիչ այդ հան։ 8 տարի է նախորդ Գանձեկենյանով էլ թողեք բան։ Լավ է։ Ես ստորագրեմ դուրս գամ, էլի։ Ես էս մի ժամ է։ Օղակաժներին օղ անեն, մյուս հավաքը, որ հանկարծ կատարվեց, մենք պահանջելու ենք օնլայն հարթակում ինչքան այդ 90 մարդ կա, բոլորի ներկայացուցիչները ներկա լինեն այս ձևի հավաքին, որպեսզի պատասխանեն մեր տված հարցերին։ Էսի հասկանալի է։ Ու թող իրանք էլ մտածեն, թե այդ հարթակում ինչեր է կատարվելու։ Ինգեր ավելի լավ է ասենք, ջան, էլի։ Սաղս որ ոչ մեկը իրանց ուղեղներով անգրագետ չեն։ Այս մարդկանց մեջ ֆիզիկոս էլ կա, մաթեմատիկոս էլ կա, Կային եկամ ասեմ, թող գա, էլի։ Գրագետ են բոլորն էլ համարյա։ Այ բան, Մնաց չի, որ մեզ դնում են Բերեք ստեղ մեկ էլ ունեց հայելի։ Իրանց 3 տարի է այս մարդը պայքարում Լասը թող կամերաներ էլի արա։ Քաղաքից է, քաղաքի վիճակը որ նայում եմ, մոտ մեր մուծած քաղաքի 20% գործան։ Ես պահանջում եմ, ինձ թվում է բոլոր բոլոր միանան, որ մեր քաղաքը 70% է գարած միջազգային, ոչ թե բարձրացնելու փողերը միջազգային։ Պատճառը այն է, որ 20% է մեր մուծած գումարի 20% է։ Այն 70%-ն ինչ է։ Ո՞ւր են այդ։ Ես հարց եմ տալի բոլոր այն կառույցներին, ով որ այդ ճանապարհները հարթում, ճանապարհները, Գնացել եմ, դեռ վատ վիճակում չի եղել, 30 տարվա ժամանակ։ Երբևիցե տենց վատ վիճակում չի եղել։ Առաջ էլ էր շատ վատ վիճակ, հիմա ավելի վատ է։ Վատ է, էլի, ինչ է։ Երբ հա լավ է, եկե։ Դրա կողմն էլ այստեղ կլինի։ Լավ, կայնի կներեք աղջիկներ, մի բան ասենք, անպայման մի բան ասենք։ Հա։ Նայեք ինչ մարդ ունենք, մոտը կտրած, ու ինքը վարորդ է։ Նայեք, տեսնում եք, Ինքը դի համար եմ աշխատում։ Հա։ Անի։ Նայում եք, այս էս մարդիկ շատ են, որ մեզի ասում են ուրիշ Ախպեր։ գործով զբաղվեք, այս մարդը ուրիշ գործով կարա զբաղվի։ Ջորջ ստորագրել է կարող է այն կողմից, էլի։ Եթե դուրները չի գալիս, ուրիշ գործով զբաղվեք։ Հիմա այս մարդը ուրիշ գործով ինչ կարա զբաղվի։ Չէ, ասում է տաքսի քշեք։ Մարդը ասում է ուրիշ գործով Բացվեք։ դուրները չի գալիս։ Դեք այն Արտուր ջան, ես կողմ էլի։ Թղթերը վերցնում են գրիչը, անուն, ազգանուն ու հեռախոսահամարը գրում են։ Լրագրողները հասան արդեն։ Ախպեր, ես ախր հիմա ընդ այդքանի մեջ ո՞նց ես քնացել։ Եկեք Տեսա որ մարդիկ վախենան համես ստորագրեն։ Մարդիկ վախենում են բլոկելու համար։ Այնքան է վախցել է էդի։ Ջրիշները քիչ է։ Հիմա այս ամբողջը տաքսիներն են կանգնեցած, հա։ Այսինքն դուք պարալիզացրել եք ձեր աշխատանքը, կանգնեցել եք սեղ ակցիայի համար։ 3-ից 5-ն է։ Ահա։ Ասենք հիմա տեսա որ ստորագրել է, այդ հիմա որ աշխատի։ Ահա։ Դրա համար ասենք մեծ քանակ չի երևում։ Հեսա մինչև ժամը 5-ը հենա, տեսեք, այլը գալիս են։ Դե որովհետև Գիտեն որ 3-ից 5-ն է, ասենք, Հա։ այսօր ճիշտը ստորահավաք է, ստորագրահավաք է։ Հենց Մեսրոպը տվեց, այնտեղից ասեցին նետ, այդ Ինչ եք նետը անել։ դառնում է մեր ձեռը նետ։ Վերջացավ։ Ու սա հավաքվում են, Ինչ է դառնում։ դառնում է իսկական հեղափոխություն արդեն։ Դե ճիշտ ասած, նախորդ հեղափոխությանը Փաշինյանին շատ էին միացել տաքսու վարորդները։ Հիմա լավ, դուք Ես իմ խիղճս հանգիստ է, հորս արև թե միացած եմ Բայց եղել։ գիտեք ինչի։ Ես իմ խիղճս հանգիստ է։ Որովհետև Փաշինյանը ասում է տաքսու վարորդները պիտի ազատվեն հարկից։ Կամերաները Կամերաները պիտի հանեն, հարկադիրները ջրեն։ Հայրիկ, ձեր կարծիքով, ձեր բողոքը։ Ես հայրիկ չեմ, խնդրեմ ինձ մի վիրավորեք։ Եղբայր։ Ես Գևորգ եմ։ Գևորգ է։ Գևորգ։ Գևորգ։ Լավ։ Ինձ հայրիկ մի ասեք, հոպար մի ասեք, անունով։ Չէ, Ասեք, ես լսում հոպար եմ։ հաստատ չեմ ասի։ Պետք չի։ Ձեր կարծիքով հիմա ձեր ստորագրահավաքին առնվազն այդ 120,000 գրանցված վարորդներից քանիսը կմասնակցի։ Եվ կկարողանաք, այո։ Դե հիմա տեսեք, ինչպես ընկերը ասեց, ինչպես ընկերը ասեց, ժամը 3-ից 5-ը, չէ, 2 ժամ։ Քույրիկ ջան, ուղղակի առաջ գործողությունների չէին եկել, գալիս էին ստայանքին, հավաքվում էին, պիպի պապա անում էին, Հետո մի հատ շերևացող մի ասել ես ասեմ, լիքը վարորդներ կան այդ 120,000-ի մեջ, որոնք վարձակալության վերցրած մեքենաներ են, ու այդ մարդիկ, որ գան ստեղ 2-3 ժամ կանգնեն, այդ մարդիկ փաստացի չեն կարողանալու վարձը տան մեքենայի, դրա համար չեն կարողանում գալ, բայց այս չկա, չեմ հաստատ համոզված եմ ասում, բոլորը կփաստեն, չկա, չի լինի տենց վարորդ, որ հարցնեք դուք գոհ եք, ասի այո, որովհետև պայմանները Լավ։ Տված է 2 ժամ ժամանակ, ասենք 3-ից 5-ը։ Հիմա ասենք 20 ավտո եկել է, այս 20-ը կգնա մի հատ Լավ, Լավ, դա էական չի։ Ամեն դեպքում դուք կարծում եք ձեր բարձրացած խնդիրներին լուծում կտրվի, որտեղ նախընտրական շրջան է։ Պիտի որ Փաշինյանը իր ամուսնանալ բաժանվելով ձեզ չզարմացնի, էլի։ Եթե երդվում եմ աղբորս գերեվամանով իմ մորքորից տղեն զոհվել է Եռաբլուրում է։ Եթե այս հարցի լուծում էլ տա, Նիկոլին ձեն տվող չկա։ Նա Գիտեք ինչ, նա եթե վերջո մարդուն մի անգամ կարան խափեն, բայց եթե երկրորդ անգամ խափում են հավատում, ուրեմն էշ ես։ Էխի երկրորդ Ես էշ անգամ, չեմ։ երրորդ անգամ, երկու անգամ խափեց։ Մի խոսքով զինվենք Իսկ ինքը համբերությամբ։ խափում է ձեզ միայն հարկերի հարցերում, Բայց խի մենակ մեզ, ճանապարհների մի րոպե, նորոգելու մենակ հարցերում։ մեզ չի խափում, Մեզ, նաև հարկերից։ մեզ։ 2-3 միլիոն հայ ժողովրդին խափում է։ Իրա հասկանում ես, ինքը կարող է շատ լավ ղեկավար լինել, բայց եթե իրա խմբում կան պատգամավոր, որը բրբսնյակ են ասում, ինչ են ասում, որ ասում է կրթությունը կարևոր բան չի պաշտոն զբաղեցնելու համար, ոնց կարել է նման մարդկանց հետ ճանապարհ գնալ։ Ես համոզվեցի, որ ամենավտանգավոր մարդիկ անգրագետ տգետ մարդիկ են, որը որ այսօր մեզի ղեկավարում են։ Այո, որ- Պարտադիր չի 5 հատ ինստիտուտ ավարտած լինես, ճիշտ է, բայց եթե կարդացած տեղեկացված չես, այն նման հիմարները, պատգամավորները հավաքվում են այնտեղ։ Այսօր էլ թուրը ձեռներն է ճոճում են։ Մի փաստացի Արտուր այն բանը որ կա մասիցին, անունը չգիտեմ։ Մի անգամ դանակով ուզեցան խփեն այնտեղ։ Չախոյան։ Այն մեր Չախոյանի խփին այնտեղ, տարան այնտեղ, տարան այնտեղ քաղաքապետարանում ծեծին Արտուրին։ Հեսա Իսկ կարող է այդ ես շատ եմ երևում, ինձ էլ մի բան ալնի, նրան էլ մի բան ալնի։ Հա, չհասկացա, թուրքերն էլ մտել են արդեն գուլատ են ալնում, կամերայով էտում ասած։ Բա արքեպիսկոպոսներին որ բռնել էին, է Իրանք ժողովուրդին իրավունք ինչ չունեն, ուզեցին լսեք, որևէ անգամ բարձրաձայնեն։ Մենք մեր կաթողիկոսի հանդեպ կարող է իրանք մսից արունից են, կարող է սխալ բան ունեն, բայց մենք աշխարհի իրավունք չունենք մտնենք այդ թեմայի մեջ։ Իտի ինքնամաքրում կա, իրանք գիտեն ոնց անեն։ Մենք ով ենք որ մտնենք այդ հարցերի մեջ։ Հենց ձեզ աջակցում են ազդանշաններով։ Շնորհակալ եմ շատ։ Քեզ անցել ենք շնորհակալ։ Մի շաբաթից որ սահմանան կտեն ասում։ Սաղ կմնա։ Դուք չեք ուզում խոսել ոչ մեկը, տղերք։ Իսկ դուք Երևանից եք բոլորդ։ Ես չէ։ Դուք որտեղից եք, ռայոնից։ Որտեղից։ Բյուրական գյուղից։ Բյուրականից։ Դուք քանի հոգով եք եկել այստեղ։ Ես մենակ եմ։ Մենակ եք։ Այսինքն մյուսները դեմ էին որ գային, թե։ Մեր գյուղում չկա քշող, մենակ ես։ Հա, մենակ դուք եք։ Բա փաստորեն արտոնյալ վիճակում եք, էլի։ Այո, այո։ Բա էլ ինչ կարիք կա բողոքելու, ամեն ինչ լավ է, էլի։ Կան զանգով է քշում մնացածը։ Հիմա ձեր կարծիքով, դուք այս խնդիրները, որ բարձրացնում եք, լուծում կտրվի թե չէ։ Չեք կարող ասել։ Դուք ինչ եք մտածում։ Ես չեմ կարող։ Պայքարում ենք դրա դեմ։ Դուք տեսել եք մի պրոբլեմ, որի մասին այսքան բարձրաձայնեն ժողովուրդը ու իշխանությունը կաշկանդվի։ Նահանջ արձանագրի, ինչ որ բաներ նկատել եք։ Չեմ հիշում ամեն։ Սովորաբար պրոբլեմները հետաձգվում են, բայց լուծում կարծես թե չի տրվում։ Այս ժամանակ ոչ բան չի եղել։ Իսկ դուք ինչ եք մտածում։ Ես մտածում եմ, որ մեր ոտնահարում են մեր իրավունքները։ Իրավունքները, այո։ Վերջապես ինչքան կարելի է աշխատես, աշխատես, մենակ գումարը գնում է մեքենա սարքելու համար, գումարտուն չեն կարող։ Ես երկրորդ աշխատանքն եմ ունեմ, պրոստը Իմ գործընկեր 15 տարի հեչի պես քշում եմ տաքսի։ Իմ գործընկերներից մեկը բոյկոտել էր եւ ասում էր, որ այլևս լրագրող էր Արփին Հակոբյան, ասում էր, ես այլևս գույքայք չեմ պատրաստում վճարել, որովհետեւ կոտրել է մեքենաս։ Եվ շատ քաղաքացիներ արձագանքում էին դրան։ Վաղն է դե մոտել է, արդեն չգիտեմ ինչ անեմ։ Մեքենայի ոչ աշխատում եմ հիմա երեկոյան ընդհանրապես չքշեմ, որովհետեւ մութ է, սա մեքենան կջարդեմ, ավելի առաջ չքշեմ։ Եթե բոլորը չքշեն։ Անկանխատեսելի փոսեր են ավելանում, հարկերն էլ մյուս կողմից։ Շնորհակալություն։ Պատժ կանեմ, որովհետեւ սա մեր իրավունքներն է, մենք պետք է Դուք Երևանից եք։ միասնական լինենք, այո, մենք պետք է միասնական լինենք, մենք մի բանի կհասնենք։ Շնորհակալ։ Այդ պապու զոնայի փողերից հետ արա, Զանգասի ով որ իմ փողը հետ ա տարել։ Ասա բանը կարող եմ մտածում ես քո պապան, այս մարդու պապայից լավ է։ Մերը պապը տարում է իրանց է կարի։ Մենք խոզից ուտենք փողը, մենք Ասա կոռեկտ խոսացեք, ասա քուրիկ ջան, իմ ասացի մեջ ո՞րն է չկոռեկտ։ Քո հերի մորից լավ դա, էդ է չկոռեկտ արա։ ԿՊ-ականի եք հանդիպել։ Չէ, չէ, Yandex'i մասին է խոսում։ Լավ։ Դուք կգաք մեզ հետ խոսելու։ Կգաք առանձին խոսելու։ Դուք սենց բորբոքված խոսում եք։ Հասարակության մի խումբ չէ։ Ես չեմ քննարկում, լավ եք արել, բորբոքվել եք։ Բողոքի ակցիա պիտի նաև բորբոքվեք երևի թե։ Դուք այսպես խնդիրներ եք բարձրացնում հերթով, որոնց համար նաև դեռևս 18-ին խոստումներ են տրվել։ Ոչ միայն այդ խոստումները չեն կատարվել, այլ շատ ավելի խստացվել են։ Այդ պլպլան դատարկ գլուխը որ խոսում էր, չէ՞։ Էսի էս մարդկանց որոշելու հարցը չէ, էսի պիտի քաղաք են լավ հաշվապահների բանի կանչեն, նստեն միջին բան որոշեն, գին որոշեն։ Էս մարդիկ այնց են անում, իրանց գազը լցես, որ հանկարծ չկայնես, մեկ էլ իրանց տոկոսը կանես տաս, ու всё, ախպեր։ Ավտո սարքելու վաղ եկավ գնամ, բան, լավ ախպորից փող ուզի, որ բան անես, ախպեր։ Ավտո սարքես կամ ես, հələ փառք Աստծու դրանց հույսին չենք։ Փառք Աստծու, որ սրա հույսին մնաս սոված, ծառը տգլոր, ախպեր, էտա։ Լավ, հիմա դուք այդ ցիկլի մեջ եք։ Սրանք շակալի բալա են։ Բայց իրանք ամեն օր չեն պրոբլեմ ստեղծում, այսօր էլ մենակ ստեղծել։ Քուրի ջան, առաջի մի երկու անգամը որ սկսեց անել, ասին լավ, մարդ ես ամոթ է։ Մի 400-500-ի համար չենք խոսալու, էլի ամոթ է բանի, չջոգիկ չես, մի ամիտ չես, ծրագրավորված անգել են հետևներից մարդ։ Ապան ավելացրին գները։ Ինչը։ Ապայի գները ավելացրին, ավելացրին։ Տարի դիսպեչեր եմ աշխատել, իրանք քշում են հիմա 2000 թվականի գներով։ Հիմա այս պահին։ Ու եթե պատվերը շատ երկար է լինում, ավելի ցածր։ Այս երկրից եք դուք։ Իհարկե, այս երկրից։ 2000 թվից մինչև հիմա այս 26 տարվա մեջ ինչ ա եղել։ Ակը կրկնապատկվել է, գազը հնգապատկվել է, յուղը եռապատկվել է, կալոտկեքը եռապատկվել է։ Այդպես բան չեք կարող ասել, որ մնացել է նույնը։ Մնացել է մենակ գինը նույնը։ Բա էս էլ պիտի լիներ, բա ինչ պիտի լիներ։ Ամբողջ աշխարհում մենակ Հայաստանում Այն ժամանակ որ 2000 թվին այն բանի գոստանդարտից եկան, բան որոշեցին, ախպեր, որ հանկարծ 10 դրամանոց սանդղակ դրին, որ բարդակ այսպես Yandexի պեստերը այսպես բարդակ չսարքեն։ Դրա այն ժամանակ 120 էին կիլոմետրը հաշվել, որ մարդ կարանա աշխատի ավտոն պայի ստից ապրի։ Հիմա դուք համաձայն կլինեք, որ խնդրեմ այս կողմ Հիմա բերե բանով 80 Հիմա դուք դրամով։ համաձայն կլինեք, որ գրանցված աշխատող լինեք և այս բոլոր արտոնություններից օգտվեք, բայց մեծ հարկեր տաք նաև։ Ցավը տանը մենա տալիս ենք 250-ից 400 հազար ամիսը հարկ ենք տալել, որ տանք։ Մի հետի ով է ջեբներից ստանում, մեզ հետաքրքիր է։ Տանում են։ Հիմա ես ձեր ջեբից փողը վերցրա։ Վերցրի, ձեզ հետաքրքիր է, վերցրել են, չէ՞։ Հաջորդ տարի Ինչ տարբերություն է, 5% Նիկոլը դրեց ոզներից, 15% 85% դրեց Yandex-ը։ Տանում են։ Առաջ ասենք խոսքի ռայոնը ենք եթում 1500 դրամից ավել չէին բան, հիմա 25%-ը մաքուր վրից ղեկալում է։ 25000-նոց զակազը, որ սաղ ռիսկերը մեր վրա է, նույն 6-7 հազար, 8 հազար արդեն ղեկալում առաջվա 1500։ Միշտ քաղաքայինները դրել է ինչա թե պապուծի եսիմով է, դրել է մինիվենները իրար դեմ հակել են, մենք ենք քաշվում առաջ։ Հիմա եթե ձեզ հրավիրեն կառավարություն քննարկման, տեսեք, զոհվածների ծնողները, անհետ կորածների ծնողները Պատիժն է գալի, հետո պատվեր է։ Բողոքում էին, ժողովուրդ, մենք իրար չենք լսում, լյուդի։ Տեսեք, զոհվածների, անհետ կորածների ծնողները շատ լուրջ խնդիրներ բարձրացին, բարձրացան իր սենյակ, դրանից հետո կարծես թե ցաք ու ցրիվ եղան։ Հիմա հնարավոր է ձեզ էլ հրավիրեն, սկսեն աջ ու ձախ տարբեր խոստումներ տալ։ Մեզի խաբելը հնարավոր չէ։ Էլ եմ ասում, տաքսիստների 50%-ը պատերազմ կան ստե կրթված նորմալ, քանի լեզվով հիմա խոսամ, որ դրանք հասկանան։ Հաստատ Նիկոլ Փաշինյանից լավ անգլերեն Թուրքերեն կարա խոսեք, հիմա շուտով թուրքերեն ա պետք գալու։ Քֆուր տամ մենակ։ Բան, մեկ է բարև եմ, հա։ Էդ էլ ա մեզի պետք։ Իմիջիայլոց թուրքերեն իմանալը վնաս չի, ցավը տանը։ Մեզի օգուտ ա։ Թե պատերազմների ժամանակ, թե ամեն ինչ։ Ով որ թուրքերեն լեզուն գիտի, լիքը օգուտ ա տալի։ Դե Սացիռաև ասեցի, որտեվ համակեցություն ա քարոզվում։ Սացիռաև համաձայն եմ, բայց սովորելը ճիշտ, ինչքան լեզու գիտենք, այնքան մահ։ Հիմա եթե այդուհանդերձ խնդիրը չլուծվի, դուք ասում եք, որ դուք այսպես կոմպրոմիսների գնացող չեք։ Մեսրոպը տալու անդերներս, ավականու Մեսրոպը։ Եթե ինքը լայվով կհենի ու կասի, այդ հարցին լուծում տրվեց, թե չէ։ Եթե չի տրվում, ընդհանուր, արդեն համընդհանուր արդեն, լրիվ ինչքան վարորդ կա հենելու են ու ոչ թե շաբաթ կամ կիրակի, որ իրանք խաշ ուտելու են եթում, ուտել խմելու ոչ մեկին հետ։ Պատարագի են գնում, պատարագի։ Հա, պատարագի։ Բա այն բանը ինչ ա այն, իմիջիայլոց ցույց տվեք։ Այն բարերարներին, որ քֆուր ա անում, մեկը չի լինելու դրա ականջը կտրի, ասում ես, թե բարերար չկա, բարերարներին ինչ քֆուր ասես տվեց։ Որ մեկին ասեմ, Ծառուկյան ջան, ուր ես, Լֆիկ ջան, ուր ես, կներես, Լֆիկ եմ ասում, Սամո, то հենց լավ էլ գրզոն ասենք, որ ինքը Խաչատուր Սուքիասյանը, որ թեկուզ նիկոլական են, то դա մետ ականջը բռնի ասել, շակալ, դու ով դառար, որ հարուստ մարդկանց, ովքեր լիքը օգուտ են բերում մեր երկրին, թե ԿՊ-ական լինի, թե ով ուզում ա լինի, որ հելնես այդպես խլեշտեր անես, որ 6-7 տարեկանից սկսած այսենց հեռախոսով երեխեքը տենում են այդ հայհոյանքները։ Էս ինչ եք սարքել, ինչա թե նիկոլական, հա, թևերները գցել են վերեն, հելել ա բջիլ ակոտը, ինքը չէր ասում, ես գոմիկ եմ։ Համել հելել ա մի հատ էլ հելել ա, սա ինչքան բարերար չկա, թե բարերար, то այնքան բարերար կա աննասում, որ ես տաքսու վարորդ եմ, բայց քեզ ասում եմ իրանց տեղը, քո սաղ եղած չեղածը տարա, ականջներդ կդրելու են այդ տղեկը, չոբանի շու սարքել, ներողություն խնդրի, քանի ուշ չի, մասսայական ներողություն խնդրի սաղից, որ իրանց նման տղեկը չլինեն, այս երկիրը երկիր չլինի, որտեվ թե նախկին, թե ներկա սաղ քանդում եք այս երկիրը, այդ անհատների շնորհիվ ա, որ այս երկիրը ծաղկում ա մինչև հիմա։ Ամոթ ա, ամոթ ա, այդպես դեբիլներին Հələ որ շնչում ա։ Խոսում են, այն մեկ ասում ա, ադրբեջանցիները մեր գերիներին ավելի նայեն, լավ են նայում, քան թե մենք։ Արա, էս ուր ենք հասել։ Ուր ենք հասել, ժողովուրդ։ Խելքի եկեք։ Այն մեկը մի հատ ես իմ ապով իրանցի խպնված ա, ելնում ասում ա, դեմս կախ չկա, խոսացեք։ Գժանոց արա, գժանոց, ախպեր։ Դառել ենք հարմարվող, ախպեր։ Վախում ենք երկու բառ խոսանք, որ անեմ կաղ այսա բռնեն տանեն, մի հատ խոսքի համար փակեն, ապե, ոսկորներս հաշվեն։ Չի կարող, արա, հասեցանք, արա, կերեք, արա, այս ասֆալտն էլ կերեք, բայց երկիրը պահեք, արա։ Մենք ձեր կերած ինչ ենք նայում, դուք ինչքան եք գրփմ չրփմ, երկիրը նայեք, պահեք, արա, այս երեխեքին, արա։ 140 հատ դպրոց են կորցրել, 200 քանի հատ դպրոց են կորցրել, վարի տվել ու փակում են, իրեք հատ դպրոց են բացում են, դու ասում են, նայեք, բացեցին։ Էս կողմ էլի նայ։ Դուրս է գալիս, ինչ որ բան, որ ասեն, կամարի տղեկը սաղել են անում, բայց իրեն Կարող եք հողը հոսանք ասեմ ես ժողովրդին աչք փակել, ղեկավարություն, ասի աչք փակել, ոնց կուզեք չարաշահել։ Շատ քիչ ժամանակ ա, որ մենք սկսել ենք, Բայց արդեն Քանի ստորագրություն կա այս պահին։ Արդեն 200-ից ավելի ստորագրություն ունենք, կես արդեն հավաքագրել ենք, որ չտանի ինքը ամբողջությամբ։ Հեսա ժողովուրդ, վերցրեք ստորագրեք։ Նայեք, ես ուզում եմ հատուկ ներկայացնել, թե ինչքան վարորդներ են միացել։ Եկեք, եկեք, ժողովուրդ, բոլորը։ Մի հատ խնդրեմ։ Ուզում ես հելն է։ Ուզում ես հել արդեն։ Հիմա այս բոլորը տաքսիներ են սաղ կանգնած։ Սա ինչքան ավտո կա, սա տաքսի։ Վարորդներն, առաքիչներն են, սա։ Այլ ավտոն կարող չպայ, թե չէ բլոկել են։ Դեպքներս նկարեք։ Վաղ ես անելու ենք փակած։ Սաղին փակելու են բացի։ Վաղ ուժեղ տարիֆ ալնելու, տաքսի չի լինելու։ Սաղ ազգին վիրավորել է, սա անասուն, հրաժարական։ Ո՞վ է քաղաքացիների Ասում ա չեմ վիրավորել, ձեր կյանքի որակն եմ փոխել։ Մեր կյանքի որակը փոխել են, հա։ Ասում ա ձեր կյանքի որակը փոխել եմ, ձեզ իրական Հայաստան եմ տալիս։ Այդ ցեղատեսակը Երջանիկ հայ կյանք հետ եմ տալիս։ ընդհանրապես կապ չունեցող ցեղատեսակը, այդ Ավինյանը, իր ընտանիքը, լիքը ծպտված կան, էլի, ասենք, կառավարության մեջ լավ տեղավորվել են։ Իրանց ժամանակն եկել է արդեն, ամբողջ աշխարհով մեկ է ցեղասպան ազգը խայտառակ է ալնում ու մնացած ազգերը արթնանում են ու հասկանալու են հարյուրամյակներով ինչ օյիններ են բերել իրանց գլխին։ Այս Ավինյանի տեսակը, էլի, էդի հայ հետ կապ չունի, ժողովուրդ ջան։ Հիմա դուք իրական Հայ Հայաստանից չի կարա, դժգոհ եք։ հային ասի համբալ։ Բացառվում է։ Մանավանդ, Դե մանավանդ։ բայց Ավինյանի հերը չասեց Դե վարորդին։ ես էլ ասում եմ, Ավինյանի հերը հայ չի։ Ո՞վ է հայ։ Ասենք մեկ Լևոնի կնիկն է հայ, մեկ էլ Ավինյանի հերը։ Դուք մտածում եք, որ դուք կկարողանաք խնդրին լուծում տալ։ Խնդիրը լուծվում է, ուզենք չուզենք լուծվում է, ամբողջ աշխարհով մեկ է լուծվում։ Այս թալանչի ցեղատեսակը Ամերիկայի նման հզոր պետությանը ստրկացրել է, օգտագործում է իր պատերազմական նպատակների համար, քսի ա տալի Միջին Արևելք, էս պետության վրա, այն պետության վրա։ Ամերիկացին, որ ամերիկացի է, արդեն ասում է թողեք մի քիչ շնչենք։ Մեր երկիրը մերն է։ America first again, MAGA, բան, Տրամպը, էլի։ Ասում է ձերը չի, այ երկրորդ ցեղատեսակի կենդանիներ։ Ում նկատի ունեք, մուսուլմաններին։ Ում նկատի ունեք, թուրքերին, ում եք։ Սիոնիստների մասին Ա, սիոնիստների մասին եք ասում։ Լավ, հիմա դուք մտածում եք, մետաստազը, չարիքը։ Հիմա դուք մտածում եք մեր երկրում ինչ կատարվում է, ոչ թե մի քանի չստացված։ Չէ, ամբողջ աշխարհով մեկ, որ պետությունը թալանվում է, թալանվում է նախ եւ առաջ այդ ֆինանսական բանկիրների կողմից, իրանց դրանց մեխանիզմներով, ուղեղները լվացվում են նրանց լրատվամիջոցների միջոցով, այն մնացածն էլ արդեն տակտիկայի հարց է, էլի։ Բա ասում են, մենք եկել ենք ձեզ փրկենք այդ ամեն ինչից, Փաշինյանը։ Ասում է ագենտներ են ձեր եկեղեցականները, ասում է ագենտներ։ Այդ սիոնիզմ կոչվածի համար առաջի բանն է, հակառակորդն է հանդիսանում։ Դրա համար իրանք խփում են միջուկին, եթե իրանք վերացրեցին եկեղեցին, իրանց մոտ ամեն ինչ կհաջողվի։ Բանակի գեներալներին դատեցին, մարդկանց թշնամի սարքեցին, պատերազմը կռվանք, եկեղեցին էլ հեսա գլխատեն ու մի օր կարթնանանք մուսուլման։ Դե հիմա 4 հոգի կալանավորել են։ Դուք էլ քաղաքացի եք, ինչ եք մտածում, ինչի կալանավորեցին 4 եպիսկոպոսների, արքեպիսկոպոսների։ Որովհետև քրիստոնեությունը իրանց մեջ չի, իրանց մեջ չի քրիստոնյա ժողովուրդ։ Բա ինչ ա պես։ Սրանք հակաքրիստոնեա ազգ են, էլի, իրանց իծնե 2000 տարի առաջ Քրիստոսին խաչել են, Ու 2000 տարի շարունակ ամեն օր իրանք խաչում են ճշմարտությունը։ Այդ տեսակն է։ Հիմա եթե ուզում եք հաղթեք, երկիրը ազատագրվի, տաքսու վարորդները լավ ապրեն, մնացածը նորմալ ապրեն, հա, սրբապղծություններից հեռու լինենք, այդքան բան հասկացեք։ Մի հատ պարզ մեխանիզմ է, դե բարդություն չկա։ Ես միշտ քաղաքագետ պետք չի լինել, որ այդքան բան հասկանամ։ Այսինքն ի՞նչ է պետք անել Նորմալ ընդամենը։ լրագրող, նորմալ հետազոտություններ, նորմալ ուսումնասիրություններ, բացահայտեք, թարգմանեք, ներկայացրեք ժողովրդին։ Հիմա ընտրություններ են առջևում, ձեր կարծիքով։ Որ Yandex ծառայությունը համարվում այսօր, ասել եմ, որ կասեմ, նարկոտիկի առաջի բաժանողը։ Պատվերը տալիս են գիշերվա ժամի 2-ին, ենում են գերեզմաններ, սենց ցեխոտ մատերով ենում գալիս են նստում են ավտոն։ Ին ով է մտածում, որ էդի տատին հետ կարոտ է, գնացել էր տատուն գրկեց եկավ։ Հա չէ, դժվար չէ տատու մոտ ելնել այդ վախում։ Yandex, այսինքն ես ասում եմ, ոնց կա, Yandex ծառայությունը համարվում այսօր Հայաստանում նարկոտիկի առաջի распространителը։ Առաջի Տարածողը։ Տարածողը հենց Yandex-ն է համարվում։ Վարորդը ոչ մի իրավունք չունի, ոչ մի բանի։ Վարորդը ոչ մի, աբսոլյուտնի ոչ մի իրավունք չունի։ Վարորդի վրան կարան գրեն, հրաշված չէր, կարան գրեն, էս չէր, կարան գրեն, այն չէր, կարան գրեն, այն չէր, բայց այն որ կարան ժամի 3-ին տանեն գերեզմաներ, վերցեն այդ անտեր Ախպեր, գերեզմաններ, դպրոցի կողքը, պատի տակ։ Հա, վերցեն գան, վարորդն ասի, ես սրա հետ չեմ թողի դու նստես, գրուզը վրա չեմ թողում նստես իմ ավտոն, մի հատ էլ վարորդն է մեղավոր դուրս գալի, ատմենայնանում ռեյտինգ է գցում վարորդին, որ վարորդը չթողե այդ նարկոտիկով գան նստեն իր ավտոն։ Ամենաշատ աշխատանք։ Դուք հետո դեպքերից հետո ի՞նչ եք արել։ Տեղեկացրել եք Ես Yandex-ին։ սփել եմ։ Իսկ Yandex-ին տեղեկացրել եք։ Տեղեկացրել եմ, դեռ չկա։ Մնում է տփել եմ։ Մեր գրանցները Yandex-ը չի ընդունում։ Մենք ինչ էլ ուզում է ասենք, ինքը չի ընդունում։ Մեզ չի հավատում, կոպիտ ասում։ Մնում է տփելը։ Բացարձակ ցանկացած հարցում իրանք մեզ գրած է երկու տեսակի աջակցություն, որ կարանք համ զանգենք, համ գրենք։ Ոչ են, ոչ են։ Պրյամոյ ոչ մի աջակցություն չենք ստանում այդ կոնկրետ ես Yandex-ին։ Այսինքն ֆիդբեք չկա, դուք կապ չունեք, չեք կարող դժգոհություն, բողոք։ Հայտնում ենք, չի անցնում։ Բարան գերեզմաններ, տեսա, տղեն եկել է, մատերը, կեղտոտ մատերով նստում է ավտոյի։ Ասի, ախպերս, ինչ անում ես, քոնն է։ Ես գործ չունեմ, բայց այդ ապրանքով դու իմ ավտո չես նստի։ Ֆրազ լեզվի տվեց, ծեծեցի, զանգեցի Yandex, ասում եմ, սենց, սենց բան է։ Ինձ ասում են, դու իրավունք չունես, ձեռք դարձնել։ Այն դեպքում, որ ինքը ինձ վիրավորում է։ Մի հատ էլ իմ ռեյտինգ են գցում, որովհետև չեմ թողել նարկոտիկով նստի իմ ավտոն, որովհետև ես չգիտեմ, այ են ոստիկանը կայնացնի այդ նարկոմանին, պետք է ասելու է իմ մեկը, հանելու է գցի իմ ավտոյի։ Ոչ մեկ չի կարող։ Yandex-ը այն կարգի արհամարհանք իշխանություններին, որ ոստիկանությանը երբևիցե ինֆորմացիա չի տրամադրում։ Հա, ոչ ուղևորների մասին, ոչ դեպքի մասին չի տրամադրում։ Այսինքն այդ ով է այդ մի հատ ընկերությունը, հա, տրանսնացիոնալ, որը եկել է մեր պետության մեջ, գումարներ է աշխատում ահավոր մեծ չափերի ու ոչ մի ծառայություն չի մատուցում։ Զանգահարում ես, ասում ես հեռախոս է մոռացել ուղևորը։ Համար չի տրամադրում, որ հեռախոսը փոխանցես տիրոջը։ Մի հատ աշխատող չի կան, որ այդ աշխատողին զանգես, բան ասես, ինքը քեզ ադեկվատ պատասխանի, ավտոմատ, արհեստական բանականության միջոցով է քո հետ շփվում։ Կամ մի երկու հոգու մի քանի տասնյակ հարց տես պատրաստի դրած, կարդում են, պատասխանում են, ասում ես սա վտան է, իմ հարցը քո պատասխանի հետ կապ չունի։ Եթե դու այլասեր ես, Դու քեզ պատկերացնում ես, որ դու զրուցում ես ռոբոտի հետ։ Եթե դու այլասեր ես, հայ ժողովրդի մասին մտածում ես, բոլոր պատգամավորներին կոչ եմ անում, եթե հայրենասեր եք, հայ ժողովրդի, հայ վարորդի մասին մտածում եք, բերեք միասնական այս հարցի լուծումը տվեք, եթե աթոռի կռիվ չեք անում, եկեք բոլորը միասնական, քիչ աշխատող ուժ չենք, քիչ աշխատող ուժ չենք, 120,000 հոգի աշխատող, էն է տղամարդիկ, պատկերացնում եք տղամարդիկ, այսօր ձեր հայ ազգի տղամարդկանց խաբում են, թալանում են, ինչ-որ կազմակերպություն, էն է հայկական կազմակերպություն չի, մեր երկրում, Եթե դուք հայրենասեր եք, նորից եմ կրկնում, բոլոր պատգամավորները միացեք այս հարցին, լուծում տվեք։ Այդ ժամանակ ժողովուրդը կզգա, որ հայրենասեր եք, ու ամեն մեկը կզգա, ու ամեն մեկն էլ կընտրի, ում կընտրի, ում կուզի։ Եղավ, այս հարցում լուծում տվեք միասնական։ Կարում եք այդքանը, խնդրում եմ, կներեք ինձ, որ գոռում եմ, պրոստը այնքան է համբերությունը դա։ Ոչ թե ազգային ժողովում մարտիներ կա խաղաղ, շոուներ այնքան են չարաշահ, այնքան են խաբել։ Դրա համար ես էս ոգևորվում եմ, խոսում եմ։ Անես չի, բոլորի վրա գոռում եմ։ Չէ, ոչ եմ անում։ Ուղղակի խնդրում եմ, բոլորիդ խնդրում եմ այս հարցին լուծում տվեք։ Եթե հայրենասեր եք, վсё։ Ախպեր, նախկին ներկա ես, դե մենակ նախկին ներկա, ես հետ ունենա կապված նախկին ներկայի հետ։ Եթե ընտրելուց ելնեք, ընտրեք այլ ընտրանք, ախպեր, էդ է, ախպեր, ոչ նախկիններին, ոչ ներկաներին։ Մի հատ ճշտով հարց տամ, էլի։ Նոյեմբերի 9-ից դիպլոմ դերասանին, դերասանություն արին, խաբեցին, Նոյեմբերի 9-ից հետո տարբեր պատճառներով ժողովուրդը տուգանքի Արցախի համար, եկեղեցու համար միտինգներ են եղել։ Ձեր կարծիքով այստեղի մարդիկ մասնակցել են թե ոչ։ Մատերիալ չի։ Ես չեմ մասնակցել, ես էդի համարում եմ էլի շոու, դե ոնց որ ազգային ժողովում շոու է, նախկին ներկա, նույնն էլ էդի։ Այսինքն Արցախի համար Չէ, տեսեք, բողոքի ակցիան եկեղեցու հարցը ես մտածում եմ որպես արտաքին քաղաքականությունից բոլոր հայ ժողովրդին շեղվել, որովհետև այսօր կարող է ստացվի երրորդ համաշխարհային պատերազմը սկսվի, շեղելու համար իրանք սարքում են այդ Լավ, եկեղեցին հիմա իր հոտի կարիքը ունի։ Դուք քրիստոնյա եք, հոտ եք, թե չէ, դուք գնում եք պաշտպանելու եկեղեցուն։ Եկեք, եկեք, Չէ, բա ասում եք, բա ասում եք, չխառնենք, էս, չխառնենք։ Այսինքն կարելի է տաքսու համար կռվել, մնացած թեմաների համար չի կարելի, ճիշտ ենք հասկանում։ Ճիշտ ուղու վրա եք, շատ ճիշտ ուղու վրա եք։ Տեսեք, վարորդները արդարացի բողոքում են, այդ արդարացի բողոքը արձանագրել ենք ստորագրություններով, այո, սա քաղաքական հարց է, քանի որ քաղաքական տիրույթը պետք է լուծվի։ Երևի մեր հասարակությունը այնպես է դեգրադացել Փաշինյանը, որ մարդիկ մի քիչ վախենում են ապրում, քաղաքականացում այլ բան է, քաղաքականացրեց այլ նպատակային նշանակությամբ երևի հասկանում ցանկացած հարց, որը ազգային ժողովը պետք է որոշի, դա քաղաքական մարմին է, քաղաքական պատասխանատվություն։